Հրոսյան, այսօր վարչապետը ներկայացրել էր ճանապարհային քարտեզ 6 ամսվա, նաև կետերից մեկը հրաժարականներին կառավարության կազմի փոփոխությանն էր վերաբերում։ Ձեր մասով ինչ կարող եք ասել, դուք շարունակելու եք պաշտոնավարել, թե ոչ։ Կարծում եմ վարչապետը պատասխանեց պարոն Բաբաջանյանի հարցին ազգային ժողովի հարց ու պատասխանի ժամանակ, որ երբ որ որոշումներ կլինեն, դրանց մասին հանրությունը կտեղեկացվի, այս պահին որոշումներ կարծում եմ կայացված չեն դեռ։ Պարոն Թորոսյան, բայց դուք առանց վարչապետի որոշմանը պատրաստ եք շարունակել պաշտոնավարել։ Այսինքն հրաժարականի հրաժարական չեմ պատրաստվում տալ, եթե ցանկություն ունենա, երևի տվաս կլինի, ինչպես որոշ մեր գործընկերներ։ Դուք նաև քաղաքական, հա, մարմնի անդամ եք վարչության, հասարակությունում կամ այսպես խումբ, որ այս իշխանությունը համարում է այսպես հող հանձնող իշխանություն, դուք ինչպես եք մեկնաբանում։ Եկեք այդ կլիշեներին չանդրադառնամ, հարցին բազմիցս պատասխան տրվել է, թե ինչպես է ստացվել, որ վերջի Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից անձարձրված պատերազմի արդյունքը այսպես է ստացվել, նման անհավասար, բազմապատիկ անհավասար պայմաններով, եւ ստորագրված հայտարարությունը ինչ հնարավորություններ է թողել մեզ որպես Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի Հանրապետություն զարգանալու, եւ քանի հազար կամ նույնիսկ տասնյակ հազար կյանքեր է փրկել։ Կարծում եմ, որ այն էմոցիոնալ շոկը, որ մենք բոլորս, այդ թվում եւ ես, ապրել ենք նման արցունքով, աստիճանաբար տրանսֆորմացվելու է այն ուժի եւ երանդի, որով մենք պետք է շենացնենք մեր երկիրը, որպեսզի ավելի հզոր դառնանք եւ դիմակայենք հնարավոր բոլոր մարտահրավերներին տարածաշրջանում, թե գլոբալ։ Պարոն նախարար, չէ՞ կարծում, որ հանրությունը նաև օբյեկտիվ պատճառներ ունի այս պահին այլևս թիմին չվստահելու եւ չտեսնելու այդ հետագա ծրագրերը ձեր կողմից իրականացվելու այդ խոստումների եւ այլն, այսպես չէ։ Ես կարծում եմ, որ այսպես կոչված անցումային, ես նաև բժշկական տերմին եմ ուզում օգտագործել, անցումային ներքաղաքական ճգնաժամը, որը ավելի շատ երկրում անկայունություն սերմանելու միտում ուներ, աստիճանաբար կմեղմվի նաև մեր կողմից ներկայացված ճանապարհային քարտեզի և ներկայացման և իրականացման ժամանակ, և հանրությունը պարբերաբար ընտրությունների միջոցով հնարավորություն ունի վերահաստատելու այս կամ այն ուժին իր վստահությունը կամ չեղարկելու այդ վստահությունը, և մենք ամեն ինչ պետք է անենք, որ այդ մեխանիզմների անսասանությունը հարատև ապահովվի։ Ձեր կառուցում կան մարդիկ, ովքեր աշխատանքից ազատման դիմում են ներկայացրել։ Ինձ նման մարդիկ հայտնի չեն, այսինքն եթե խոսքը վերջի իրադարձությունը վերաբերում, ոչ։ Իսկ այս վերջին իրադարձություններով պայմանավորված դուք անվտանգության աշխատակցի ուղեկցությամբ եք աշխատանքի գնում գալիս կամ ընդհանրապես, թե ոչ։ Կարծում եմ, որ այդ տենց էական հարց չի, և նույնիսկ եթե այո է, ապա դրանից շատ բան չի փոխվում։ Պատասխանեցի ձեր հարցին։ Կուզեի կարծ նաև անդրադառնայիք կորոնավիրուսային իրավիճակին, ինչ միտում ունենք հիմա, կարծես թե վերջին օրերին, այսպես աճ, եթե սխալվում եմ, աճ կարծես թե չկա այսպես ակնհայտ աճ, ճիշտ է արդյոք այդ մեջը։ Շատ առաջ անցնել, որպեսզի կանխատեսումները սխալ դուրս չգան, սակայն հարաբերական կայունացում ունենք թվերի մասով, սակայն ոչ հիվանդանոցում գտնվող մեր քաղաքացիների, որտեղ դրական պացիենտները, դրական պատասխան ունեցող եւ ծանր վիճակում գտնվող պացիենտները բավական երկար են բուժվում, այսինքն դեռ պետք է շաբաթներ անցնեն, որպեսզի հիվանդանոցային օղակում թերբեռնվածություն ունենանք, սակայն պետք է հաշվի առնենք, որ իրավիճակը դրսում ամեն դեպքում փոխվում է, նկատի ունեմ հիվանդանոցներից դուրս, որովհետև տեսեք, օրինակ վերսկսվել են կրծեր դպրոցի աշխատանքները, քննարկվում են նաև այլ միջին դպրոցի, ավագ դպրոցի վերսկսման աշխատանքը, և դրանք փոխում են ելակետային տվյալները ինչ-որ պահից, և եթե օրինակ կրծեր դպրոցը չբացվեր և մենք ունենայինք շարունակական նվազում, մենք կարող ենք արձանագրել, որ այո, մենք հիմա կայուն նվազում ենք արձանագրում, բայց փոխվել է մի ելակետային տվյալ, հետևաբար պետք է տեսնենք այդ ելակետային տվյալը ինչպես է ազդում անկման կամ աճի վրա և նմանապես մյուս ելակետային տվյալները, բայց անկախ դրանից մենք վստահաբար կարող ենք ասել, որ առնվազն մինչև գարուն հակահամաճարակային այն կանոնները, այն պարզ կանոնները, որ մենք բոլորս գիտենք, պետք է պահպանենք։ Իսկ ինչքան մարդ կա հիմա, որ սպասում է այսպես հիվանդանոցում արդեն բուժում ստանալու։ Հիմա տեղեկացնեմ, հա,
Առավոտ ժամը 9-ի դրությամբ 375 հոգի սպասվում է տեղափոխման, այո, կորոնավիրուսային հիվանդության բուժվող հիվանդանոցներ, որոնցից մոտ 150-ը տանն են, իսկ մնացածը այլ բժշկական հաստատություններ։ Պարոն նախարար, մի քանի օր առաջ նաև եղավ հրապարակում մեր զոհերի հետ կապված, 4750 նախարարությունը հետքեց, ասաց, որ հրապարակում չէր, դա մի հատ Facebook-յան օգտատերի զբրոս էր, բրոս կամ ոնց են հայերեն ասում, ռուսերեն։ Չէ, ես ուզում եմ ուղղել, որտեվ դա հրապարակում չի եղել։ Դե Facebook-յան հրապարակում էր։ Դա եղել է ֆլեշմոբ մի օգտատերի կողմից։ Լավ, դրանից հետո նշվեց, որ 2300 այնտեղ, չգիտեմ, մի քիչ ավել կամ գուցե այդքան թիվեր։ Հիմա ինչ տվյալներ ունենք։ Տեսեք, ես խոսում եմ փաստացի այն մեր զոհված ծառայողների դիակների մասին, որոնք մեր դատաբժշկական ծառայությունը փորձակնել է, այսինքն դա մի մեծ ծանր պրոցեդուր է, որ ամեն կոնկրետ դիակի հետ արվում է եւ ներառում է թե Հայաստանի Հանրապետության, թե Արցախի Հանրապետությունում, թե Արցախի Հանրապետության քաղաքացիներին եւ 3-3 դրությամբ այդ թիվը 2425 է եղել։ Այսինքն այդքան դիակ ճանաչվել է, պարոն Թորոսյան։ Չէ, չճանաչվածները մոտ 250 են նրանցից։ Մնացածը ճանաչվել է, այսինքն։ Եվ մեծ մասը արդեն հուղարկավորված է։ Պատերազմի օրերին հնչում էին հարցադրումներ, որ հաշվի առնելով մեծ ծախսերը, որոնց առաջ կանգնած ենք մենք, հնարավոր է բանակին ուղղվեն, հա, ռազմական դաշտի կարիքներին ուղղվեն այն բոլոր գումարները, որոնք կորոնավիրուսի համար են, բուժման համար են տրամադրվում, միջինը մոտ 400,000 էր կարծեմ ծախսվում հիվանդանոցում ամեն հիվանդի համար։ Կա նման խնդիր այսօր դրված նախարարության առջև եւ հիմա էլ խնդիրները պակաս չեն, չնայած պատերազմը վերջացել հնարավոր է ուղղի։ Նման մտահոգություն միգուցե օթում կախված եղել է, բայց պրակտիկայում ոչ, մենք ամեն ամսվա վերջում ներկայացնում ենք փաստացի կատարված ծախսերը եւ ստանում փոխհատուցում եւ ստացել ենք նույնը նաեւ հոկտեմբեր ամսվա համար։ Այդ ծախսերը կախված լարվածությունից հիվանդության տատանվել են միշտ 2-ից 3 միլիարդ դրամի շրջանակներում ամսական եւ փոխհատուցվել են։ Մենք պարբերաբար հրապարակել ենք ամեն ամսվա 1-ի դրությամբ, թե ինչքան դրամ է ծախսվել եւ նման կերպ պետք է շարունակվի, որտեղ ալկեպ չի կարող լինել, չի կարող համակարգը կանգնել։ Այդ գումարների մի զգալի մասը դրանք բուժաշխատողների աշխատավարձն են, մյուս մասը դեղորայք է, բժշկական այլ պարագաներ, կոմունալ վճարներ եւ մենք այդ պատերազմը դեռ չենք ավարտել, որպեսզի նրան թողնենք առանց մարտի, այսպես ասած։ Այսինքն հիվանդանոց տեղավորելու խնդիր չկա, ինչ չափի սատուրացիայով մարտկանց են։ Եվ մի հարց էլ, պարոն նախարար, եթե այդուհանդերձ վարչապետը որոշի ձեզ զբաղեցրած պաշտոնից ազատել, քաղաքական թիմի անդամ կշարունակեք մնալ։ Այո,